Այս հայ ազգի բժշկին թուրքական աղբյուրները հիշատակում են որպես կայսերական բժշկական դպրոցի հիմնադիր սյուն, թյուրքական մեջլիսի ազգային ժողովի անդամ և հավատարիմ օսմանցի։ Մարդ, ով իր գիտելիքները ծառայեցրեց օսմանյան կայսրության հզորացմանը։ Թուրքական աղբյուրներում նշվում է մի ուշագրավ դեպք, երբ Սերվիչենը, նույն ինքը Սերովբե Վիչենյանը, բուժել է օսմանյան բարձրաստիճան պաշտոնյաներից մեկին, ում եվրոպացի բժիշկները համարել էին անբուժելի։ Նա օսմանյան կայսրության բարձրագույն քաղաքական էլիտայի մաս էր կազմում։ Որպես մեջլիսի անդամ, նա իրավունք ուներ մասնակցելու կայսրության կարևորագույն օրենքների ընդունմանը և ուներ ուղիղ կապ սուլթանի հետ։ Ղրիմի պատերազմի ընթացքում Սերվիչեն նշանակվեց օսմանյան բանակի գլխավոր բժիշկներից մեկը։ Ռազմաճակատի հիվանդանոցներում նա բախվեց համաճարակների, սովի և դեղորայքի պատասի հետ։ Նա նամակ գրեց սուլթանին, պահանջելով անհապաղ միջոցներ ձեռնարկել։ Երբ նրան զգուշացրին, որ նման համարձակությունը կարող է կյանք արժենալ, նա պատասխանեց. «Ես այստեղ եմ ոչ թե հաճոյանալու, այլ կյանքեր փրկելու համար»։ Այդ միջադեպից հետո թուրք սուլթան Աբդուլ-Մեջիդը նրան շնորհեց Էֆենդի կամ պարոն տիտղոսը և ընդգրկեց իր անձնական խորհրդականների շարքում։ Այս վստահությունը Սերովբե Վիչենյանին հնարավորություն տվեց ներգրավվել կայսրության բարձրագույն պետական շրջանակներում, ինչի շնորհիվ էլ նա կարողացավ առաջ մղել հայանպաստ ծրագրեր։